Խաղութիր Լիբանանի համար։ Երեկվանից ողջ աշխարհը սկսում է Լիբանանում տեղի ունեցածը։ Հազարավոր վիրավորներ, տասնյակ զոհեր, ավերված շենքեր ու հաստատություններ։ Մերձավոր արևելքի երբեմնի ամենաշքեղ քաղաքներից մեկը այսօր ավերակների տակ է։ Ներկայում ավելի քան 150,000 հայկական համայնքով Սփյուռքը ամենահներից է աշխարհում։ Ժամանակակից Լիբանանահայ համայնքը ձևավորվել է գլխավորապես առաջին աշխարհամարտի և դրան հաջորդ հաստարիներին և համարվել միջին արևելքի ամենաազդեցիկ հայ հոգևոր ու մշակութային արժեքներ դավանող համայնքներից մեկը։ Ներկայացված լինելով Լիբանանի քաղաքական կյանքում, խորհրդարանում և կառավարության մեջ, Լիբանանահայությունը իր թվականակով համարվել է 6 գլխավոր կրոնադավանական համայնքներից մեկը։ Այսօր առավել քան երբեք հայ համայնքը ճգնաժամի առջև է։ Բժիշկ Էլի Թաշյանը, ով նաև հայ հեղափոխական դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ է, խոստովանում է, հայ համայնքը Լիբանանում բազմաթիվ փորձություններ ու դժվարություններ է հաղթահարել, բայց այս մեկը նման չէ ոչ մեկին։ Վերջին տվյալներով 11 հայ զոհ և 250 վիրավոր կա, նշում է Էլի Թաշյանը։ Պետական վնասները հայաբնակ շրջաններու ահավոր են, այսինքն ինչպես որ Բեյրութ քաղաքը այսօր աղետահար վիճակի մեջ է, նույնքան աղետահար վիճակի մեջ է նաև հայկական թաղամասը Լուրջամուտը և անմիջապես նավահանգիստին հարող Մարմխայելի և Աշրաֆիեի շրջանները, ուրտարձյալ հայ հոծ բնակչություն կա։ Նավահանգիստը, որտեղ տեղի է ունեցել պայթյունը, մոտ է հայահոծ Բուրջամուտ թաղամասին։ Բոլորը անխտիր, շենք չի գա, որ վնասված չէ, պայթյունի հզորությունը այնքան էր, որ նույնիսկ մինչև 20 կիլոմետր հեռավորության վրա վնասներ պատճառած է, իսկ անմիջական մոտիկ շրջանները, ինչպես քիչ առաջ կսեի, Բուրջամուտը շատ մոտիկ շրջան է, ուղիղ գիծով նավահանգիստ են մոտավորապես 2-2.5 կիլոմետր հեռավորության վրա գտնվի ընդամենը, և ճիշտ այդ պատճառով Բուրջամուտի շրջանի մեջ բացարձակապես շենք չկա, որ վնասված չէ։ Բժիշկ Էլի Թաշյանը նշում է, որ Բեյրութում հիվանդանոցները գերծ անրաբեռնված են, ավելին հիմնական բուժ հաստատություններից 3-ը փլատակների տակ են հայտնվել։ Հիվանդանոցներու շտաբօգնության բաժանմունքներու առջև մարդկային հերթերը այնքան երկար էին, որ բավականին դժվար եղավ առաջին շտաբօգնությունը դրամատրել։ Եվ ճիշտ այդ պատճառով մենք որոշ կարգադրություններ ունել էի հետ անմիջապես լոխի Լիբանանահայ օգնության խաչի Արաքսի Բուլղորջան ընկերաբժշկական թարմանադուն կենտրոնը վերապացինք, որտեղ հրավիրեցինք մեր այնտեղ գործող բժիշկները և անմիջական շտաբօգնություն ցուցաբերեցինք վիրավորներուն։ Իրավիճակը Լիբանանում աղետալի է, այսպես է որակում կատարվածը հայ հեղափոխական դաշնակցության կենտրոնական կոմիտեի անդամ Հակոբ Հավացյանը։ Ըստ նրա, նման ուժգնության պայթյուն անգամ պատերազմի ընթացքում չէր եղել։ Համասկայնի գետրոնը գործե Շահզոյան գետրոնի մեջ, ուր գործեն համասկայնի Վահեսետյան ռադարակչատունը, Լուսի Թյուտինջյան ցուցասրահը, աստակ օրաթերթը, վանացային ռադիոգայանը, Օիտա Լիբանանի գետոնական կոմիտեի գրասենյակները, հայկական երեսփոխանական բլոկի գրասենյակները, Օիտա բյուրոյի գրասենյակները, պետք է ասել, որ ամենաերուն և ամենամարտաշատ գետոնն է։ Դեպքից րոպեներ անց բազմադարյա պատմություն ունեցող հայկական կենտրոններից մեկում փլատակների ու ավերված հայկական հաստատություններում ու եկեղեցիներում հնչեցին աղոթքներ առաստված զոհված նահատակների հոգու հանգստության և վիրավորների արագ ապաքինման համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօրվա նիստը սկսեց Լիբանանի ժողովրդին ու կառավարությանն իր զորակցությունը հայտնելով։ Նա նշեց, որ Հայաստանն ուժերի ներածին չափով աջակցություն է ցուցաբերելու Լիբանանի կառավարությանը և տեղի հայ համայնքին։ Հայաստանի Հանրապետությունը օգնություն ցուցաբերելու իր պատրաստակամությունն է հայտնել այդ քաղաքին պատուհասած ողբերգության հետևանքները հաղթահարելու գործում։ Մենք ուժերի ներածի չափով աջակցություն ենք ցուցաբերելու Լիբանանի կառավարությանը և տեղի հայ համայնքին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Արտաքին գործերի նախարարության և Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի միջոցով մշտական կապի մեջ է Լիբանանի կառավարության և համայնքային կառույցների հետ։
Հստակեցվում են հիմնական կարիքները, որոնց շրջանակներում էլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը թիրախային օգնություն կհասնի Բեյրութ, ինչպես կառավարական, այնպես էլ համայնքային մակարդակով. Ինքնաթիռ է մեկնելու Բեյրութ, արդեն պլանավորված, որոշված է ամեն ինչ. Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, արդեն իսկ նախապատրաստական աշխատանքներ են տարվում և այսօր երեկոյան կամբողջացնենք ծրագիրը, մի քանի տարբերակներ են քննարկվում ինքնաթիռի և կարծում եմ մենք այսօր օրվա վերջ և այն օգնության չափականակը և տեսակը վերջնական և ամբողջական կունենանք և թե ժամկետները ինչ են լինելու, ենթադրում ենք, որ դա տեղի ունենալու շաբաթ օրը, թռիչքը տեղի ունենալու շաբաթ օրը, և մի քանի տարբերակներ, որոնք որ այս պահին քննարկվում են մեր գրասենյակում, կարծում եմ օրվա վերջում արդեն վերջնականացված կլինեն և շաբաթ օրը թռիչքը կկազմակերպվի։ Թվերը էականորեն նվազել են, նմանանկում արձանագրել ենք դիմակների շնորհիվ, կորոնավիրուսի թեմային անդրադառնալով նշեց վարչապետը։ Հիմա մենք ունենք որոշակի վստահություն, որ հայտնաբերելիությունը դեպքերի լավացել է, բարձրացել է, որովհետև եթե նախկինում մենք նոր դրական դեպքերը մեր հասնում էին օրվա հետազոտությունների 25-30% մակարդակի, հիմա տատանվում են 15% պլյուս մինուս 1-2%, ինչ նշանակում է, որ մենք հայտնաբերելիության էական աճ ունենք, և ես ուզում եմ ասել, որ մենք այս առումով մարտավարության որոշակի փոփոխության հնարավորություն ենք ստացել, այն իմաստով, որ եթե նախկինում հոսքերը մեծ էր և մենք ըստ էության պասիվ սպասում ենք, որպեսզի մարդիկ իրենք դիմեն, հիմա մարտավարության փոփոխություն է տեղի ունենում և առողջապահության նախարարությունը ինքը ավելի նախաձեռնող կլինի և մոտավորապես ռիսկային որոշակի տեղեր, խմբեր, կոլեկտիվներ, գործարաններ, մենք սեփական նախաձեռնությամբ կգնանք այնտեղ և ախտորոշումներ կիրականացնենք և սա այն ձևը կլինի, որ մեզ հնարավորություն կտա ի վերջո հաղթահարել համաճարակը։ Մենք պրոակտիվ նախաձեռնողական վերցնում ենք ռիսկային փակ հաստատությունների, կոլեկտիվներ կամ բնակիչներ հետազոտելու, ինչպես նաև համաճարակաբանական կապ գտնելով տարբեր ձեռնարկություններ, ես որոշները կարող եմ առանց անունները նշելու, օրինակ դրանց մեջ են ամբողջական կոլեկտիվներով, սուպերմարկետներ, ֆաբրիկաներ, փակ հաստատություններ մեր համակարգի, հոգեկան առողջության կենտրոններ, բանկեր, թաղապետարաններ, այսինքն եթե մի հոգու դրական հայտնաբերում ենք այդ հաստատություններում, որպեսզի հնարավոր մնացածին էլ արագ հայտնաբերենք, մենք չենք սպասում նրանց մոտ սիմպտոմների հայտ գալուն և դիմելուն, մենք վերցնում ենք և բոլորին հայտնաբերում ենք, և քանի որ մի լավ օրինակ, օրինակ այդ օրինակը ուզում եմ բերեմ, վերջի մի քանի օրվա մեջ, օրինակ մեր հոգեկան առողջության կենտրոններից մեկն ենք հետազոտել 350 հոգու միանգամից և 25 դրական դեպք ենք հայտնաբերել, որոնք որևէ սիմպտոմ չեն ունեցել։ Կառավարությունը շուրջ 278 միլիոն դրամ է հատկացրել Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներում հրետակոծությունից տուժած բնակիչներին հասցված վնասների վերացման, ինչպես նաև հանրային դպրոցների անվտանգության բարձրացման և բարեկարգման աշխատանքների իրականացման համար։ Նախատեսված 277 միլիոն 618 հազար դրամ գումարը ուղղվելու է վերականգնողական աշխատանքներին հետևյալ բաշխվածությամբ. 110 միլիոն 581 հազար դրամ ուղղվելու է Այգեպար, Ներքին Կարմիրախպյուր և Չինարի սահմանամերձ համայնքների բնակիչների վնասված անշարժ գույքի փոխհատուցմանը, 84 միլիոն 357 հազար դրամը Այգեպար, Մովսես, Ներքին Կարմիրախպյուր և Չինարի դպրոցների հիմնանորոգմանը և ապաստարանների նորոգմանը, հավելեն, որ նշյալ դպրոցները հրետանակոծությունից չեն վնասվել, և 82 միլիոն 680 հազար դրամը Ներքին Կարմիրախպյուր համայնքում պուրակի կառուցման և Չինարիում բնակելի տան, օժանդակ շինությունների կառուցման և տարածքի բարեկարգման համար։ Հիշեցնենք, որ հուլիսի վերջին 25 միլիոն դրամ էր հատկացվել հրետանակոծությունից վնասված շինությունների վերականգնման աշխատանքները սկսելու համար։
Փոփոխություններ զինվորական ծառայությունից տարկետման իրավունքի տրամադրման կարգում, զեկուցում է նախարարը։ Եթե ինքը ունի օլիմպիադաներում որոշակի նվաճումներ կամ համապատասխան բալերով մոգով կարողանում է ստանալ տարկետում, հնարավոր եւ բացի այդ top 50 աշխարհի լավագույն բուհերի top 50-ում որևէ բուհ ընդունվել է, ուսումնառության ընթացքում հնարավորություն ունենա այդ top 50-ի ավելի բարձր համալսարաններ ընդունվել եւ նույնպես ստանալ տարկետում։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 233 նոր դեպք, ապաքինվել է ևս 706 մարդ, արձանագրվել է մահվան 2 դեպք, պացիենտները եղել են 82 տարեկան կին և 62 տարեկան տղամարդ, վերջիններս ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետները ճանապարհային ոստիկանության ծառայողների հետ համատեղ խստացված մշտադիտարկումներ և վերահսկողական գործառույթներ են իրականացրել Երևանի Արաբկիր և Կենտրոն վարչական շրջաններում։ Մասնավորապես Կոմիտասի Պողոտայի, Հրազդանի Կիրճի և Ծիծեռնակաբերդի Խճուղու կանգառների տարբեր կետերում և ճանապարհային ոստիկանության կողմից տեղակայված ժամանակավոր հենակետերում տեսչական մարմնի մասնագետների կողմից կատարած վերահսկողության արդյունքում Մարտադար տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցներում կրկին խախտումներ չեն հայտնաբերվել։ Նանդի անվտանգության տեսչական մարմնի Երևանի կենտրոնի տեսուչների վերջին 3 օրերի եւ այսօրվա խստացված մշտադիտարկումներն ու կրկնայցերը Երևանի կենտրոն վարչական շրջանի Օղակաձև զբոսայգու հանրային սննդի կազմակերպություններում արձանագրել են ակնկալվող դրական արդյունքը։ Տնտեսվարողներն աշխատում են մանրակրկտորեն հետամուտ լինելով նախկինում նկատված թերացումների վերացմանը եւ խախտումները։ Ներ հայտնաբերվել են միայն 3 օբյեկտներում։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի Երևանի եւ մարզերի տարածքային ստորաբաժանումները շարունակել են մշտադիտարկման աշխատանքները հանրապետության մարզերում եւ մայրաքաղաքում։ ԱԱՏՄ տեսուչների դիտարկման տիրույթում են խոշոր հյուրանոցները, հանգստյան տները, արտադրական եւ բժշկական կազմակերպությունները։ Մարզային ստուգայցերն այսօր իրականացվել են մասնավորապես Աղվերանում, Սևանում, Նոեմբերյանում, Իջևանում, Վանաձորում եւ Գորիսում։ Մի շարք տնտեսվարողների մոտ խախտումներ են արձանագրվել անագրվել կապված ջերմաչափման ախտահանման մատյանների վարման հետ։ Արկա չեն եղել դիմակների համար նախատեսված փակվող աղբամաններ, բացակայել են իրազեկման պաստառները։ Նշված խնդիրները գրանցվել են նաև Գորիսում գործող մի շարք հյուրանոցներում։ Տեսչականի մասնագետների կազմած կասեցման արձանագրությունները կուղարկվեն Պարետի։ Մյուս մարզերում տեսչական դիտարկումներն առանձնակի խախտումներ չեն արձանագրել։ Հիմնական թերությունները եղել են տեղում շտկման ենթակա, ինչի վերաբերյալ տնտեսվարողներին տրվել է հորդատվություն և դրանք վերացնելու ցուցում։ Ազգության փայս, սակայն Ռուսաստանի Դաշնության քաղաքացի հանդիսացող մի քանի տասնյակ անձինք հուլիսի 30-ից գիշերում են Բագրատաշենի անցակետում բացի երկնքի տակ։ Անցակետում գտնվող քաղաքացիների տեղեկացմամբ անցակետում այս պահին 81 քաղաքացի կա, այդ թվում տարեցներ եւ հղի կանայք։ 7 օր անցակետում գիշերող քաղաքացիները Ռուսաստան վերադառնալու համար դիմել են պատկան գրեթե բոլոր մարմիններին, ոչ այս պահը արձագանք չեն ստացել։ Մարդիկ եկել են այստեղ 2-3 ամսով, բայց հիմա ոչ տուն վարձելու հնարավոր հավորություն ունեմ ոչ էլ ապրելու։ Արդեն 7 օր անմխիթար վիճակում ենք բաց երկնքի տակ, ճանապարհի վրա գտնվող աղբյուրի մոտ մեր շորերն ենք լվանում, լվացվում ենք, մի քիչ այն կողմ գտնվող լճում էլ լողանում ենք, ասել են նրանք։ Просто мы хотим, чтобы мирно, спокойно нам дали проход, чтобы мы прошли через границу в Россию. Пожалуйста, будьте так добры. Наше обращение примите на ваше внимание, чтобы люди же не мучились. Зачем столько мучить, потом только отпускать людей, когда можно просто отпускать. Мы же хотим возвращаться домой, не куда-либо. Пожалуйста, будьте так добры, отпустите нас. Я хочу домой, я гражданка Российской Федерации. Уже 6 месяцев живу прямо в квартирах. Уже денег нет, возможностей нет. Домой хочу, очень хочу. Я пенсионерка, уже силы нет, уже терпения нет. Пожалуйста, отпустите нас. Нас очень вам прошу. Շիրակի մարզի բազմաթիվ գյուղական համայնքներում այս տարի կառավարության աջակցությամբ մշակույթի տներ են հիմնանորոգվում։ Դրանց թվում է Լեռնակերտի մշակույթի տունը։ Շինաշխատանքների մեկնարկ օրեր առաջ է տրվել։ Որոշեցինք համայնքի ընդհանուր ժողովով, բավականին նիստով
քննարկեցինք եւ եկանք այն եզրահանգմանը, որ ես շենքը չպետք է թողենք ավիրվի, պետք է ինչ որ ձևով բերենք ավերվելուց։ Դրա համար որոշեցինք նախկին կինոդալիճի եւ սենյակների փոխարեն գյուղի համար շատ կարեւոր հանդիսությունների սրա կառուցենք, այսինքն վերակառուցենք։ Սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը 9 միլիոն 713 հազար դրամ է։ Գումարի 55% ներդրում է կատարել համայնքը, մյուս մասը կառավարությունը։ Ծրագրով նախատեսված է շինության ամրացում, կոյուղատար ու ջրատար համակարգերի անցկացում, ներքին հարդարման աշխատանքների իրականացում։ Լեռնակերտը համարվելով բարձր լեռնային, ինքը ունի 5% առավելություն։ Այսինքն ստացվում է, որ մշակույթի տան պարակայում սովորաբար 60-40 հարաբերակցություն էր, պետությունը 40, համայնքը 60, բայց 5%-ի հարաբերության շնորհիվ համայնքը այս պարակայում մասնակցում է 55%-ով, 45%-ով մասնակցում է պետությունը։ Այս կառույցը ստեղծի սալիկներով պատենք կաֆելով, այս ներսը նորից լրիվ սալիկա պատվի պտի, ստեղկերնի պայստամաս, սենք է տալ էր կայ չանգալ կդալ բաների մար, դեկերնը մեր կուղնին, ես միջանցքի երկե ենտեղ զալմ է, շատ սիրուն շինություն կեղն է, երկե ինքը հին շենք է, բայց թե կվերանորոք են կդարնա նորմալ շինություն։ Լեռնակերտի մշակույթի տունը 1957 թվականի կառույց է։ Նախկինում էլ այն նպատակին ծառայել է։ Կառույցում անպակաս են եղել թատերական ներկայացումները, կինոդիտումներն ու միջոցառումները։ Սակայն տարիների ընթացքում շենքը քայքայվեց։ Միայն վերջին տարիներին տարբեր հասարակական կազմակերպությունների ու համայնքացիների միջոցներով հիմնանորոգվել է կտուրն ու տեղադրվել են պատուհանները։ Իրականացվում է Կառավարության կողմից տրավանդրվող սուբվենցիոն ծրագրով շինարարությունը մրցույթը հաղթել է Լևոն Լիլիթ ՍՊ-ն եւ շինարարությունը իրականացնում ենք։ Ներկապային շատ նորմալ աշխատանքներն ընթանում են։ Մենք գրեթե, այսպես ասած, հիմնական աշխատանքները գոյուղագծեր, ջրագծեր, ներքին այդ փոսալություններ, ամեն ինչը համայնքի ավարտման փուլում է, հիմա արդեն, այսպես ասած, անցնելու ենք մաքուր փուլին։ Համայնքի համար մշակույթի տան կառուցապատումը հրատապ խնդիրների շարքում էր, քանի որ գյուղում չկար միջոցառումների կազմակերպման համար նախատեսված որևէ կառույց։ Այս պահին չունի հանդիսությունների սրա, թեկուզ ֆիզիկական անձի կողմից կառուցված, մասնավոր մարդու կողմից կառուցված, եւ քանի որ համայնքը 1500 բնակիչ ունի, 300 տնտեսություն, բավականին մեծ համայնք է, ուստի որևիցե միջոցառում անցկացնելու տեղ մենք այս պահի դրությամբ չունենք։ Հիմա այս ծրագրի հենց նպատակը այն է, որ համայնքում ունենանք միջոցառումներ անցկացնելու վայր։ Հետագայում նախատեսվում է նաև Բաքի բարեկարգում գույքի ձեռքբերում ու կահավորում։ Շենքը շահագործման կհանձնվի նոեմբերին։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Սկսեցին լուսանկարներ խմբագրելու պարզ գործիքից, կարճ ժամանակում ինժեներների համար ստեղծեցին անոտացիոն հարթակ։ Հայկական ստարտափը Super Annotate-ը համաճարակի պայմաններում կարողացել է 3 միլիոն դոլար ներդրում ստանալ։ Ավտոմատացումը ցանկացած իրավիճակում այս նամանավանդ այս շրջանում էլ ավելի արագացնում, որովհետև երբ որ մարդկանց օգնության սահմանափակումներ ունենում կամպանիաները, էլ ավելի են փորձում մեթոդներ ստեղծել ավտոմատացման համար։ Սիլիկոնյան հովտում ներդրումը ստացել են IT աշխարհում մեծ ճանաչում ունեցող վենչուրային կապիտալի ֆոնդերից, բայց նախագծի առաջին հավատացողները Հայաստանից են եղել Սևան Ստարտափ Սամիթից։ 2018-ին հաղթել են մրցույթն ու գործին նվիրվել ամբողջությամբ, ստանալով առաջին ներդրումը Smartgate VC հայկական վենչուրային ֆոնդից։ Արհեստական բանականության ոլորտում աշխատողների համար ստեղծած ալգորիթմը անոտացիայի գործընթացն արագացնում է մի քանի անգամ։ Գործիքն օգտագործվում է բազմաթիվ ոլորտներում, ինքնաշարժ մեքենաներից մինչև անվտանգության համակարգեր ու առողջապահություն։ Մասնագիտություններ կան ու ուղակի ժամերով նայում են այդ նկարների վրա, ինչ որ մի հատ ինչ որ բան գտնեն։ Այդ դեպքում մարդկանց գործը կարողանա, այսինքն սոփտում մարդկանց այդ հավելյալ գործիքներով, որպեսզի մարդիկ ավելի էֆեկտիվ աշխատեն։ Super Annotate-ի տեխնիկական ու կառավարման հիմնական թիմն աշխատում է Հայաստանում։ Հիմա մոտ 30-ով են գրավում աշխարհի շուկաները։ Ներդրումներ ներգրավելուց հետո հիմա նոր ինժեներների կարիք կա։ Նրանց էլ են այստեղ փնտրում։ Գիտեն, Հայաստանում անհրաժեշտ ներուժը կա, ստարտափների համար երկրում ձևավորվում է նաև հարմար միջավայր։ 2018-ի արդեն օգոստոս ամիսներ
ու այդ ժամանակ մենք տեսնում ենք Հայաստանում նոր փոփոխություններ են տեղի ունենում ու դրա հիման վրա որոշեցինք, որ Հայաստանում կային պարար թողը, այն տեղը, որտեղ կարելի է կամպանիա հիմնադրել ու քիչ-քիչ զարգացնել, նաև հետագայում ներգրավել միջազգային ինվեստիցիոն ֆոնդեր եւ միջազգային շուկաներ։ Ընկերությունը հիմնել Հայաստանում, բայց ստեղծել մրցունակ աշտադրանք աշխարհի համար։ IT ոլորտի համար սա է զարգացման միակ բանաձևը։ Տարբեր հաշվարկներով անոտացիոն գործիքների շուկան մինչեւ 2027 թվականը կհասնի 2.5 միլիարդ դոլարի։ Սուպեր Անոթեյթը իր մասնաբաժինը չի պատրաստվում զիջել։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Ավան և Նորնորք նստավայրում դատավոր Վահե Միսակյանի նախագահությամբ հետաձգվել է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գործով դատական հերթական նիստը։ Սերժ Սարգսյանը դատական նիստին ներկա չի գտնվել։ Պաշտպան Ռուբեն Հակոբյանը պարզաբանել է, որ Սարգսյանը բացակայում է, քանի որ դատարանը դեռևս չի կարողացել ապահովել անվտանգության կանոնները։ Չներկայանալու պատճառներից մեկն էլ ըստ փաստաբանի նրան ուղեկցելու հետ կապված տեխնիկական խնդիրներն են եղել։ Դատարանը անհարգալից է համարել Սերժ Սարգսյանի բացակայությունը։ Սերժ Սարգսյանի բացակայության հետ կապված դատանը հետևյալ դիսկրեշն ունի, թեև դրա հետ կապված պաշտպանների կողմից բացակայություններ պարզաբանումներ ներկայացրեցին, չներկայանալու հետ կապված, սակայն վերված պատճառաբանությունները դատանի համար ստույցան անընդունել են և վերջինս բացակայության հետ կապված դատանը անարգելի համարում չներկայանալը, այդ թվում հաշվի առնելով ուղեկցման հետ կապված կազմակերպական հարցերը չի կարող բավարար պատճառ լինել դատական նիստին չներկայանալու համար, այնուհանդերձ դրա հետ կապված Սերժ Սարգսյանի պաշտպան պարոն Մաքենյանի կողմից ներկայացված և դատական նիստերի դարաշրջան պարոն Հակոբյանի կողմից ներկայացված բացատրությունները, հետագա դատական նիստերի հետ կապված մասնակցելու պատրաստակամության և ներողանության հայցելու հետ կապված դատան հաշվի առնելով, դատանը դատավարական հարկադրանքի միջոցներ չի կիրառել, սահմանափակվի ընդհանուր կրկին անգամ հաջորդ դատական նիստի մասին ծանոթելով։ Գյուղնախարարության նախկին պաշտոնյա Գևոր Քայությունյանը ևս չի մասնակցել նիստին։ Փաստաբանն ասել է, պաշտպանյալը վատառող չէ, ունի բարձր ջերմություն։ Դատական նիստին չէր ներկայացել նաև Սերժ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակենյանը առողջական խնդիրների պատճառով։ Մասնավորապես պաշտպանի ինքնազգացողությունն այսօր առավոտյան վատացել է և նա Նաիրի բժշկական կենտրոնում թեստ է հանձնել, որի պատասխանը դեռ չի ստացվել։ Վերջինս գրավոր միջնորդել էր դատարանին հետաձգել այս գործով դատական նիստերը հղում կատարելով պարետատան կողմից մշակված հակահամաճարակային ցուցումներին։ Հիշեցնենք, որ գործով մեղադրյալներ են նաև նախկին գյուղնախարար Սերգո Կարապետյանն ու Ֆլեշ ընկերության սեփականատեր Բարսեղ Բեգլարյանը, գյուղնախարարության նախկին պաշտոնյա Գևոր Քարությունյանը։ Դատական հաջորդ նիստը կկայանա սեպտեմբերի 3-ին։ Զինված ուժերի գրոհային ավիացիոն ուժերը հանկարծակի ստուգումների շրջանակներում ըստ առաջադրված խնդիրների շարունակում են վարժանքները։ Այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է Պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը՝ կից լուսանկարներ ու տեսանյութ հրապարակելով։ Արցախի ազատամարտիկների միությունն ունի 8 տարածքային և 182 համայնքային միավորումներ 13,000-ից ավելի ազատամարտիկների ընդգրկմամբ։ Հասարակական կազմակերպությանը անդամագրվելու գործընթացը շարունակական է և կառույցը բաց է բոլոր նրանց համար, ովքեր ուզում են համալրել միության շարքերը, ասում է աշխատակազմի ղեկավարը։ Այն ազատամարտիկները, ովքեր մասնակցել են 1992-94 թվականի մարտական գործողություններին, ու նրանից հետո արդեն 16 թվականի ապրիլյան պատերազմին բոլորին, ովքեր մենք ոչ մեկին չենք խնդրում, ոչ մեկին չենք պարտադրում, ոչ ոք ստիպում ենք մեր մոտ գրանցելու, հասարակական կազմակերպությունը ունենք կանոնադրություն, ում հետ այդ կանոնադրությունը համախունչա, բոլորն է գրանցում են մեր կազմակերպությունը։ Խնդրու առարկա գործընթացը կազմակերպվել է այսպես. Միության տարածքային միավորումներին հանձնարարվել է իրենց շրջաններից ընտրել մեկական ազատամարտիկի պարգևատրման ներկայացնելու համար։ Տարածքային միավորումների խորհուրդների որոշմամբ ընտրված ազատամարտիկների կենսագրությունը, մարտական ուղին և հասարակական ակտիվ գործունեությունը խոշորացույցի տակ է պահել նաև միության վարչությունը։ Մեր կողմից ստուգվել են ազատամարտիկների և կենսագրությունը և անցած ճանապարհը, մեծ մասը մարտական խաչ առաջ և երկրորդ աշնանի չքանշանակիրներ են։
Միությունն անցած տարիներին արդեն 32 մեքենա է նվիրաբերել ազատամարտիկներին։ Հերթական արարողությունը ինչու տարբեր խոսակցությունների առիթ դարձավ, անհասկանալի է։ Էդուարդ Խաչատրյանն ասում է, որ Նիվա Մագնիշի 10 մեքենաների տերերը ներկայացնում են հանրապետության բոլոր 7 շրջանները եւ քաղաք Ստեփանակերտը։ Մեկը տարել է նախկինում կենտրոնական պաշտպանական շրջանումը 93 թվականի վերջերքին ծանր վիրավորվելուց հետո տեղափոխվելա այլ զորամասն ծառայությունը շարունակելու։ Իսկ մնացած ազատամարտիկները 2 հոգու մարտուն ու պաշտպանական շրջանից 1 հոգի Ասկերանի պաշտպանական շրջանից 1 հոգի Տիգրանավանում արդեն բնակություն հաստատած ազատամարտիկ, որը զավակնել առաջարկություն զոհվալ այդ անդամորությունն արժանացավ պարգևի, մեկը եղել է Մեղրյան շահենի տեղակալը պարտիզանական ստորաբաժանումների հակառակորդի թիկունքում գտնվելու ժամանակ մարտական խաչի արժանացած, ու բոլորն են ասել արժան Մարտակերտի շրջանն է Զարդախաչի ցայգրսկի կենտրոնից չիլար, բոլորն են հադրուցը, բոլորն են արժանի ազատամարտիկներին լալ փալու մարտական ուղի անցած։ Ասկերանի տարածքային միավորման նախագահն ասում է, որ միանձնյա ոչինչ չի որոշվել։ 21 հոգանոց խորհուրդն է որոշել եւ ընտրության ընթացքում առաջնորդվել է հետեւյալ սկզբունքներով. 92-ից 94 թվականի պատերազմի մասնակցություն ունենալ ակտիվ, սոցիալապես անապահով լինի, նաեւ ապրիլյան գործողություններին լինի մասնակից 16 թվականին։ Ասկերանում Արմեն Թամրազյանի թեկնածության առաջադրման համար նաև երիտասարդներն են մեծ դեր ունեցել, ասում է տարածքային ղեկավարը։ Բոլորը իրեն ճանաչում են, վիրավորված տղա է, առաջի պատերազմում վիրավորված, նաև մասնակցություն ա ունեցել ապրիլյան գործողություններին, որը նաև ոգևորել է ողջ երիտասարդությանը, նույնիսկ պահա եղել, երբ երիտասարդները ասել են՝ մեքենայից իջեք, դուք վիրավորված եք, ի վիճակի չեք մարտական գործողություններով արել, բայց ինքը նշել է, որ խի մարտական դիրքերում մեկը չի լինելու, որ զենքը լիցքավորի իզտա, մնացածը ես անելու եմ։ Սոցիալապես անապահով ընտանիքում ունի 28 տարեկան տղա, որը նույնպես առողջական խնդիրներ ունի։ Շուշիում ընտրել են մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Լավրենտ Շումանյանին, ինչի համար շատ ուրախ ու հպարտ են։ Եվ մարտական խաչ, եւ իրեն անցած ճանապարհը, ամեն ինչ հաշվի առնելով որոշել ենք, որ այդ թանկանոց նվերը, այսինքն մեքենան, պիտի տրամադրվի իրեն։ Եվ ուզում եմ նշել, որ վերջերս, երբ որ թոհուբոհ էր սկսվել նորից Հայաստանի շուրջ, Արցախի շուրջ, այդ ազատամարտիկներից առաջինից մեկը ինքն է եղել, որ ինքը դիմելա, որ ես պատրաստ եմ նորից առաջնագիծ գնալու։ Մեր ազատամարտիկները ամենատարբեր առիթներով միշտ էլ արժանանում են ուշադրության ու խրախուսանքի։ Բոլորն են արժանի թանկարժեք պարգևների, ասում է միության աշխատակազմի ղեկավարը։ Իհարկե հնարավոր չէ, որ 13,000 ազատամարտիկները միանգամից պարգևատրեն, բայց կլինի շարունակական այդ պարգևատրումները։ Կգա ժամանակը, բոլորն կխրախուսվեն, բոլորն ասում կմեծարվեն, թո Աստված առաջ նախ խաղաղություն լինի ու մեր միությունն էլ այնքան, որ ասում ունենա, այնքան լիարժեքություն ունի միությունը, որ բոլորն են կարողանան ինչ-որ մի ձևի խրախուսվեն։ Այդ տղաները մեքենայի համար չեն արել, բայց ուշադրությունը, երևի ուշադրությունից վեր ոչինչ չկա։ Շնորհակալություն եւս մի անգամ այն մարդկանց, ովքեր աջակցել են Սամվել Կարապետյանին։ Օգոստոսի 6-ին ժամը 6:26-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Լուսաղբյուր գյուղ տանող ավտոճանապարհին ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից եւ հայտնվել դաշտամիջյան հատվածում։ Դեպքի վայրը մեկնել Փրկարարության Լոռու մարզային։ Փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվար։ Պարզվել է, որ Գյումրի Սպիտակ ավտոճանապարհին Լուսաղբյուր գյուղի մոտակայքում BMW Մագնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից շրջված հայտնվել դաշտամիջյան հատվածում, ինչի հետևանքով Սպարտակ Ան ծնված 1997 թվականին տեղում մահացել է, իսկ Ալբերտ Սն ծնված 1998 թվականին, Արտուր Շնն ծնված 1991 թվականին, Մանուկ Մն ծնված 1989 թվականին ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ, ու մինչ փրկարարների կանչի վայր հասնելը տեղի ուժերով դուրս են բերվել ավտոմեքենայից ու տեղափոխվել Վանաձորի բժշկական կենտրոն։ Բժիշկները Մանուկ Մ-ի առողջական վիճակը գնահատել են ծայրահեղ
ծանր, իսկ մյուսներինը միջին ծանրության։ Փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան ու փակել գազի բալոնի փականը։ Օգոստոսի 4-ին ժամը 18:30-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Մաշտոցի բաժին հաղորդում ստացվեց, որ Հալաբյան փողոցի շենքերից մեկի բակում գողություն է կատարվել։ Մի տղամարդու գրպանից 350 000 դրամ եւ փաստաթղթեր էին հափշտակել։ Ոստիկաններն անհապաղ դեպքի վայր մեկնեցին արագ եւ օպերատիվ աշխատանքի արդյունքում հաղորդումից ժամեր անց գողությունը բացահայտվեց։ Ժամը 21-ին քրեական հետախույզները Հալաբյան փողոցից ոստիկանության Մաշտոցի բաժին բերման ենթարկեցին նույն փողոցի 45 մի բնակչի։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվել են գողացված փաստաթղթերը։ Նախնական տվյալներով փողը ծախսել է։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հուլիսի 17-ին ոստիկանությունում հաղորդում տված անձը հայտնել էր, որ մի քաղաքացու սնանկության գործով աճուրդի ժամանակ իր ընկերությունը 213,303 դրամով գնել է ՎԱԶ 21703 մակնիշի մեքենա։ Ըստ պայմանավորվածության սնանկության գործով կառավարիչը մեքենան մի քանի ժամվա ընթացքում պետք է հանձներ իրեն, սակայն նա հայտնել է, որ արդեն նախկին սեփականատերը մեքենան իր հետ տարել է։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության Կումայրիի բաժնի ծառայողներն անմիջապես ձեռնարկեցին անհրաժեշտ գործողություններ մեքենան և նախկին սեփականատիրոջը հայտնաբերելու ուղղությամբ։ Ձեռնարկված ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցինք, որ այսպես ասած օրենքով գողի ազգականներից մեկը, ով համարվում է թաղային հեղինակություն, զանգահարել է աճուրտում մեքենան գնած քաղաքացուն և փորձել օգտագործելով իր լծակները նշված ավտոմեքենան հետ վերադարձնել նախկին սեփականատիրոջը, ով համարվում է այսպես ասած թաղային հեղինակության ընկերը։ Հեռախոսազրույցի ընթացքում այսպես կոչված քրեական հեղինակությունը առաջարկել էր նաև հանդիպել, սակայն մերժում էր ստացել։ Մեքենայի նախկին սեփականատիրոջ և այսպես ասած քրեական հեղինակություն համարվող անձի առարկների փաստով հարուցվել է քրեական գործ։ Քրեական օրենսգրքի 223.3 և 223.4 հոդվածների հատկանիշներով այն է քրեական ենթամշակույթ կրող խմբավորմանը մասնակցելը կամ ներգրավվելը և քրեական ենթամշակույթ կրող խմբավորման մասնակցին կամ քրեական աստիճան ճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձին դիմելը։ Ոստիկանության Կումայրիի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ մեքենան հայտնաբերվել և տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում էլ այսպես ասած քրեական հեղինակություն համարվող անձը ներկայացել է նախաքննական մարմնին։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսի 31-ին կեսգիշերն անց հիվանդանոցից ոստիկանության Նայրիի բաժնում հաղորդում էր ստացվել, որ կրծքավանդակի և որովայնի կտրած ծակած վերքերով 51-ամյա մի տղամարդ է բուժ հաստատություն տեղափոխվել։ Օպերատիվ խումբը մեկնել էր բժշկական կենտրոն, ոստիկանները տուժողի հետ զրուցել չէին կարողացել, նրան վիրահատում էին։ Կինը հայտնել էր, իբր ամուսինը վնասվածք ստացել է Քասախ գյուղում ընկնելու հետևանքով, սակայն հետաքննություն իրականացնող մարմինն այլ բան պարզեց։ Ձեռնարկված անհետաձգելի միջոցառումների արդյունքում Նայրիի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ Քասախ գյուղի վարչական տարածքում գտնվող ռեստորանի մոտ վիճաբանության ժամանակ դուժողին դանակահարել է նախկինում տարբեր հանցագործությունների համար մի քանի անգամ դատապարտված Մասիս քաղաքի 40-ամյա մի բնակիչ։ Իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում օգոստոսի 4-ին ժամը 16-ի սահմաններում կասկածվողը ներկայացավ ոստիկանության Նայրիի բաժին և ձերբակալվեց։ Դանակահարության փաստով հարուցվել է քրեական գործ, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշմամբ ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողները խուզարկություն են կատարել Դիլիջան քաղաքի Շամախյան փողոցի բնակարաններից մեկում և գիտչինություններում։ Խուզարկությամբ հայտնաբերվել են նռնակ 191 ճայթիչ, ինքնաձիգի պահեստատուփ 7.62 մմ տրամաչափի 267 փամփուշտ և այլ ռազմամթերք։ Հայտնաբերվածներն արգրավվել են, հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ճանապարհային ոստիկանությունը հանրապետության քաղաքներում ու ճանապարհներին շարունակում է իրականացնել ուժեղացված ծառայություններ։ Օգոստոսի 5-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի ուղեկցող հատուկ վաշտի և երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին Արմավիրում և Էջմիածնում։ Տարբեր խախտումների համար 24 տրանսպորտային միջոց տեղափոխվեց ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ 5 վարորդ երթևեկում էր առանց վարորդական իրավունքի վկայականի, 17 մեքենա առանց
ապա պայմանագրի էր, իսկ 18-ի դիմապակին թույլատրելիից մուք էր։ Հայտնաբերվեցին հետախուզման մեջ գտնվող 5 մեքենա, իսկ 1 տրանսպորտային միջոց փոխարինված համարանիշերով էր։ Ճանապարհային ոստիկաններն ուժեղացված ծառայության ընթացքում տարբեր խախտումների համար կազմեցին վարչական իրավախախտման վերաբերյալ 164 արձանագրություն։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։